Այ հենց այս գիտարի ժողովուրդ ջան սկսվեց ամեն ինչ։ 6 տարի առաջ։ 6 տարի առաջ այս գիտարի վրա առաջին երգերը գրվեցին։ Դրա վրա երգեր է գրում։ Չնայած քիչ է տարբերվում էս ավելից։ Ցավակցում է։ Ցավակս էլի մի լավն չկա։ Գրվեցին, չէ՞։ Հիմա 6 տարի հետո կազմակերպել ենք համերգ։ Քնի խոսա։ Ուրեմն առաջին մենը համերգը մենք որոշեցինք կազմակերպել ապրիլի 6-ին տեխնիկային թատրոնում։ Ճիշտ է։ Քանի որ երկու օրում սպառվեց տոմսերը, որոշեցինք միատել համերգ տանք ամսի 23-ին։ Նույն ապրիլին։ Նույն տեղում, նույն ժամին։ Հուսով ենք, որ բոլոր նրանք, ովքեր չեն հասցրել ձեռք բերել տոմսեր ամսի 6-ի համար, կհասցնեն ձեռք բերել տոմսեր ամսի 23-ի համար։ Так что штапик. Lost connection in my head. I've lost connection.